Ողջույն եթե Մալիք մեդիայի կիրակնորյա թողարկումն է։ Առաջարկում ենք վերհիշել անցնող շաբաթվա ուշագրավ իրադարձություններից մի քանիսը։ Նախ պաշտոնականի մասին մի քանի տողով։ Եվրախորհրդանի Լիա Գումարնիստը, որի ընթացքում քվեարկության էր դրվելու Վրաստանի վիզայի ազատականացման հարցը, հետաձգվել է եւ ամենայն հավանականությամբ տեղի կունենա փետրվարի 2-ին։ Դեկտեմբերի 15-ին 485 կողմ, 132 դեմ եւ 29 ձեռնպահ ձայներով խորհրդանը Վրաստանի համար այսպես կոչված սառեցման մեխանիզմի մասին դրական որոշում ընդունեց։ Ավելի վաղ Եվրախորհրդան ու Եվրամիության անդամ երկրները Վրաստան-Եվրամիություն վիզային համաձայնագրի շուրջ քաղաքական համաձայնության էին եկել։ Եվրամիության նախագահող պետության Սլովակիայի արտաքին գործերի նախարար Միրոսլավ Լայչակը ասել էր, թե այլևս խնդիրներ չկան եւ բոլոր հարցերի շուրջ արդեն համաձայնություն է ձեռք բերվել։ Սլովակիայի արտգործնախարարն էլ վստահություն էր հայտնել, որ Եվրամիության անդամները Վրաստանի քաղաքացիներին տհաճ անակնկալ չեն մատուցի։ Անցնող շաբաթվա ողջ ընթացքում ձյան առատ տեղումների մերկասառույցի ցածր տեսանելիության պատճառով միջպետական նշանակության ցխետ Հաստեփան Զմինդալարս ավտոճանապարհը գործեց սահմանափակումներով։ Նախարգելվեց ապասահմանափակված երթևեկությունը հատկապես Գուդաուրի Կոբի հատվածում։ Սաստիկ բուքն ու չդադարող տեղումները պատճառ դարձան, որ Ստեփան Զմինդալարս ավտոճանապարհը երկկողմանի փակվի բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար դեկտեմբերի 15-ին։ Օրվա երկրորդ կեսին հնարավոր եղավ ավտոմոբիլոգզերզարթատարների տեղաշարժը։ Վրաստանի տարածքում ցարի եղանակը պահպանվեց ողջ շաբաթվա ընթացքում։ Ինչ կապ ունեն Լարին եւ Լիրան։ Լարին այս շաբաթ եւս շարունակեց արժեզրկվել Վրաստանի ազգային տարադրամի փոխարժեքի տատանումները։ Էկոնոմիկայի նախարարը կապում է արտաքին գործոնների, մասնավորապես թուրքական լիրայի տատանումների հետ։ Ֆինանսների նախարարի առաջին տեղակալ հարկային ծառայության ղեկավար Գյորգի Թանուաշվիլին անդրադառնալով թեմային ասել է՝ «Մի մտածեք ամեն ինչ լավ է լինելու»։ Վրաստանի էկոնոմիկայի եւ կայուն զարգացման նախարար Գյորգի Գախարյան Լարի արժեզրկումը համարում է կարճաժամկետ թեմա եւ սպասում է Վրաստանի ազգային տարադրամի կայունացմանը։ Պատասխանելով Լարի փոխարժեքի մասին հարցին Գախարյան ասել է, որ Վրաստանը փոքր բաց տնտեսությամբ երկիր է եւ հիմնական առևտրային գործընկեր երկրներում կատարվող իրադարձությունները չեն կարող չանդրադառնալ Վրաստանի տնտեսության վրա։ Ըստ Վրաստանի կենտրոնական բանկի հրապարակած պաշտոնական տեղեկատվությունների, ընթացիկ շաբաթվա ընթացքում լարիի փոխարժեքը տատանվեց մոտ 2.70 լարիի սահմաններում։ 102 կողմ 10 դեմ ձայներով հաստատվեց Վրաստանի 2017 թվականի պետական բյուջեն լարված քննարկումների արդյունքում։ Վրաստանի ֆինանսների նախարարի կողմից բյուջեի նախագիծը մոտ 1 ժամ ներկայացնելուց հետո ընդդիմությունը կառավարությանը մեղադրեց տնտեսական ծանր իրավիճակի եւ բնակչության աղքատացման մեջ։ Հիշեցնենք, որ կառավարությունը խոստացել է նոր բյուջեով 10%-ով կրճատել վարչահարական ծախսերը։ Կնասպանության ֆեմիցիդի ռիսկերը եւ այն ծնող պատճառների հետազոտության մասին քննարկում է տեղի ունեցել Թբիլիսիում, պատմում է Աղաբեկ Սիմոնյանը։ Միայն 2015 թվականի ընթացքում կնասպանության եւ սպանության փորձի մեղադրանքով հարուցվել է 26 քրեական գործ։ Այս կապակցությամբ Թբիլիսիի Քորթյարդ Մարիոթ հյուրանոցում դեկտեմբերի 14-ին տեղի ունեցավ Սաֆարի միության կողմից կատարած հետազոտության արդյունքների եւ ֆեմիցիդ խտրականության հանցագործություն եւ նրա դեմ պայքարում պետության պարտականությունները գրքի ներկայացումը։ Սաֆարի միության ղեկավար Բայա Պատարայան խոսեց Ուրաստանում կնասպանության ֆեմիցիդի առանձնահատկությունների մասին։ Վերջին տարիների ընթացքում կանանց սպանության դեպքերը չեն կրճատվել։ Եթե պետությունը չի կարողանում կանգնեցնել ֆեմիցիդը, դա նշանակում է, որ այն հանցագործությանը համամասնակից է։ Պահանջում ենք առավել ակտիվ բարեփոխումներ իրականացնել ներքին գործերի նախարարության ներքո հիմնելով գենդերային հանցագործություններով զբաղվող վարչություն։ Գայսամինիստրոսի գայխնա սպեցիալուր դանակոփի, რომელიც իմուշავებს գենդերული ძალადობის კუთხით։ Ჩვენი კვლევის მიზანი იყო Մեր նպատակը կնասպանության ֆեմիցիդի ռիսկերի եւ նրա պատճառների հետազոտումներ։ Ցավոք Վրաստանի իշխանությունները կուրորեն են մոտենում այս հարցին Վրաստանում տեղի ունեցած կնասպանության ոչ մի գործում գենդերային խտրականությունը որ պես դրթապաճար չի գրանցվել։ Ֆեմիցիդն դակავშირებით, რომის მიხედვითაც ֆեմիցიდი ითვლება дискრიმინაციულ დანაშაულად։ Վրաստանի կրոնի հարցերով պետական գործակալության գործունեությունը վերջին շրջանում միանշանակ չի ընկալվում։ Գործակալության գործել չգործելու վերաբերյալ կարծիքները տարանջատվել են։ Ներկայացնում ենք Վրաստանի կրոնական կառույցների դիրքորոշումը։ Կառույցի ղեկավար Տարիել Նակաշիձեի կարծիքով վերոնշյալ գործակալությունը լուրջ խոչընդոտ է հանդիսանում կրոնական փոքրամասնությունները եւ երկրի զարգացման ճանապարհին։ Նա գործակալությունը փակելու պահանջ է ներկայացրել հիշյալ հասարակական կազմակերպության հայտարարության շուրջ դեկտեմբերի 14-ին Վրաստանի կրոնական 7 համայնքների այդվում հայ առաքելական ուղղափառ եկեղեցու ներկայացուցիչները հրավիրված ասուլիսում արտահայտեցին իրենց կարծիքը դրական գնահատելով երկրի կրոնի հարցերով գործակալության գործունեությունը։ Վրաստանի Շիաների հոգևոր հովիվ Ռաման Ինիտովա նշեց, որ Մամենականների միություն կազմակերպությունը իրենց անունից ստահոտ հայտարարություններ է տարածում։
Վերջին ժամանակահատվածում որոշ խմբեր փորձում են քաղաքականացնել կրոնը։ Ինչ վերաբերվում է հասարակական կազմակերպություններից մեկի ղեկավար Տարիել Նակաշիզեին, ապա նրան կոչ եմ անում առաջին հերթին ծանոթանալ թեմի կարծիքին, նախքան ամբողջ թեմի մասին հայտարարություններ տարածել։ Կրոնի հարցերով պետական գործակալությունը իր ստեղծման պահից լուծել է մեր խնդիրների մի մասը, շուտով կլուծի նաև մյուսը։ Մեր պարագայում, գիտեք, մեր առաջնորդը նշանակվում է Հայաստանից, այսպես ծամանեն հայոց կաթողիկոսի կողմից, և պետ կրոնի վարչությունը բնավ մեր ներքին քաղաքներին չի խառնվում։ Թանկարակը վերջին 3 տարիներին ստեղծվելուց հետո հայ առաքելական և երկրորդ վիրահայոց թեմը միայն աջակցություն է ստացել կրոնի պետական վարչությունից։ Այն պահից, ինչ ստեղծվել է կրոնի հարցերով գործակալությունը, մեզ համար դյուրացրել է պետության հետ հարաբերություններ հաստատելը։ Գործընթացները հեշտացվել են, որպես օրինակ կարող է հանդիսանալ սինագոգների վերադարձնելու փաստը։ Այդ իսկ պատճառով գործակալության գործունեությունը դրական են գնահատում։ Ինչ վերաբերում է Մահմեդական միություն հասարակական կազմակերպության ղեկավարին, վերջինս չի ներկայացել Մամուլի Ասուլիսին քաղաքից դուրս գտնվելու պատճառով։ Նա նշել է, որ նման հայտարարություն արել է միայն Մահմեդական թեմի վերաբերյալ։ Վիրահայոց թեմի հայերտուն կենտրոնի Գալուստ Գյուլբենկյան սրահում նշվեց հայերեն տպագիր Աստվածաշնչի 350-ամյակը։ Աստվածաշնչի հայերեն թարգմանության 350-ամյակը նշվեց նաև վիրահայոց թեմում։ Այս կապակցությամբ վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնում ցուցադրվեցին Աստվածաշնչի հնատիպ հրապարակության նմուշներ։ Մենք իհարկե անմասն չենք կարող մնալ այս մեծ իրադարձությունից, որը նշվեց ամբողջ համայն աշխարհով, մեր տպագիր Աստվածաշնչի 350-ամյակը չնշելով։ Համարյա աշխարհի տարբեր վայրերում եղան տոնախմբություններ, տարբեր կոնֆերանսներ, ցուցադրություններ եւ այլն, եւ մենք էլ միանում ենք մեր համայն աշխարհի հայությանը եւ մեր մոտ նորից նշում ենք այդ գեղեցիկ տոնը։ Ընթերցվեց նաեւ նորին սուրբոծություն Տեր Գարեգին Բ ամենայն հայոց կաթողիկոսի կոնդակը։ Պետականության բացակայության պայմաններում Մայրաթոր Սուրբ Էջմիածինը ստանձնեց հայ գրի գրչության և մշակույթի պահպանության և զարգացման աշխատանքը։ Սրանով կարող ենք բացատրել այն առկայությունը, որ ոսկան երևանցին Մայրաթորի կողմից առաքվեց Ամստերդամ, այնտեղ կազմակերպելու Աստվածաշունչ Մատյանի տպագրությունը։ Միջոցառման շրջանակներում ցուցադրվեց նաև տեսաֆիլմ, նվիրված Աստվածաշնչի հայերեն թարգմանությանը։ Արժեքը այնքան մեծ է, որ եթե հայ ժողովրդի կյանքում պատահել է ինչ-որ աստվածային իսկականից ամենաբարձր, սա Աստվածաշնչի թարգմանությունն է, սա այն ամենահին թարգմանած Աստվածաշնչներից, տարբեր լեզուներից, սա տարբերվում է բոլորովին։ Վրաստանի Շուշանի կանանց միությունը հավատարիմ մնալով արդեն ձևավորված ավանդույթին, այս անգամ էլ նշեց ղափամա 2016 փառատոնը։ Ղափամայի տոնից մեր ռեպորտաժը։ Հարիսայի գաթայի տոլմայի փառատոնների հետ միասին Շուշանի կանանց միության կողմից իրականացվող միջոցառումների ցանկում տեղ գտավ նաև վիրահայերի կողմից արդեն սիրված ղափամայի տոնը։ Դեկտեմբերի 11-ին Թբիլիսի առաջնորդանի Սուրբ Գևորգ եկեղեցու բակում հավաքվածները վայելեցին հայարտուն կրթամշակութային կենտրոնի աջակցությամբ անցկացված ղափամայի տոնը։ Մասնակից մեծամասամբ կանանց կողմից ներկայացված էր ավելի քան 10 դդում։ Տոնին կարելի էր նաև համտեսել դդմից պատրաստված այլ կերակուրներ։ Ղափամայի տոնը Թբիլիսիում խորհրդանշականորեն նշվեց դեկտեմբերի 11-ին, քանզի նախկինում ղափաման կապել են Սուրբ Ծննդի և Ամանորի հետ։ Հայ ժողովուրդը հարուստ մշակույթ ունի, նաև հարուստ խոհանոց, իսկ խոհանոցը հայ մշակույթի մի մասն է կազմում։ Շուշանիկ միությունը իր նպատակներից մեկը համարեց նաև ավանդույթները վերականգնել, ընդ որում նաև ճաշատեսակները։ Ղափաման դա մեր ազգային կերակրատեսակն է, որը պատրաստվում է Զատկի տոնին, Ամանորյա տոնին և համարվում է քաղցրավենիք։ Եթե նախկինում առաջներում կատարում էին, պատրաստվում էին այդ ճաշատեսակը միայն ունևոր ընտանիքները, ապա ինչու մենք մոռանանք դա։ Ներկաներին շնորհավորեց նաև վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, ով իր խոսքում ընդգծեց, որ ղափամայի տոնը համընկել է Սուրբ Նիկողայոս հայրապետի տոնի հետ, և հույս հայտնեց, որ ղափամայի տոնը նույնպես ավանդույթ կդառնա։
Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան նաև Հայերտուն կենտրոնի մենակատարներն ու Տարոն հայկական ազգագրական պարային համույթը, որին հավասար պարում էին նաև ներկաները, իսկ մինչ այդ ղափամայթոնի մասնակիցներն ալիքին բացահայտեցին ղափաման պատրաստելու գաղտնիքը։ Շատ ուրախ եմ, որ Թիֆլիսում այսպիսի փառատոններ են կատարվում, ինձ համար շատ հաճելի է, սրանք հայերին հավաքող գաղափարելուն են նաև։ Ղափաման դդումով բրնձով պատրաստված կերակրատեսակ է, մեր հին հայկական ավանդական։ Նրա պատրաստման գաղտնիքը ճիշտ ասած բրինձն է, հայկական արևահամ չրերից ու չամչից խաղողի։ Ես պատրաստում եմ նաև մեղրով։ Սուրբ Գևորգ եկեղեցու բակում հավաքվածներից մեծ մասն առաջին անգամ հանդեսեց դդումից պատրաստված ուտեստը։ Վերականգնվում են հին հայկական ավանդույթները, իրոք հաճելի է զգալ հայ ժողովրդի միավորումն այստեղ Թբիլիսիի սրտում Մեյդանի հրապարակում, երբ մարդիկ ուտեստը պատրաստելիս իրենց հոգին են ներդրում դրանում, իսկ հետո կիսվում այդ հոգու կտորներով։ Ես տպավորված եմ այս ուտեստներով, պարերով, երգերով, հրաշալի բույրով։ Ղափամայի հաջորդ տոնը տեղի կունենա հաջորդ տարի, իսկ մինչ այդ հունվար ամսին Գաթայի բարեկենդանի տոնին համադրված Հարիսայի ամրանը տոլմայի փառատոնները։ Ջիմխանա մրցավազ Թբիլիսի Վարդերի հրապարակում վարորդներն ուժերը չափել են 4 անվանակարգերում։ Ավտոմրցաշարի մասին Աղաբեկ Սիմոնյանի անդրադարձը։ Շուրջ 30 պրոֆեսիոնալ և սիրողական վարորդներ դեկտեմբերի 11-ին մասնակցեցին Legal Racing կազմակերպության նախաձեռնությամբ կազմակերպված թվով 4-րդ ջիմխանա մրցավազքին։ Ռուսթավիի և Փոթիի քաղաքներում ճանաչում ձեռք բերած մրցավազքը այս անգամ տեղի ունեցավ Թբիլիսիի Վարդերի հրապարակում։ Մրցույթը ընթանում էր 4 անվանակարգում՝ դրիֆտ, պրոֆեսիոնալներ, դիմացի քաշակ և ետևի քաշականիվներով ավտոմեքենաների համար։ Միջոցառումը անհնարին կլիներ առանց Թբիլիսիի քաղաքապետարանի, ճանապարհային ոստիկանության, Red Bull-ի և Ժպտաև Զիջիր ճանապարհը շարժման աջակցության։ Մրցույթում կարևորը ճանապարհահատվածն անցնելու ժամանակն է։ Ինչ վերաբերում է դրիֆտ անվանակարգին, այստեղ վարորդից պահանջվում է կառավարել սահող մեքենան։ Դրիֆտ անվանակարգում առաջին հորիզոնականը զբաղեցել է Գյորգի Ավլազեն, պրոֆեսիոնալների շարքում լավագույն ժամանակը գրանցել է Գյորգի Խատիաշվիլին։ Այսքանն այսօրվա թողարկման համար, մեր հրապարակումներին ամբողջ շաբաթվա ընթացքում կարող եք ծանոթանալ մեր Facebook-յան էջից, իսկ մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, կհանդիպենք հաջորդ շաբաթ։